Դուք մեր մարմինը միայն կրնակ սպանել, բայց մեր գաղափարները սոցիալիզմը ոչ։ Սրանք հնչակյան կուսակցության ընդհանրապես հայ ազգային ազատագրական շարժման ականավոր գործիչ Փարամազի վերջին խոսքերն էին, ասված 1915 թվականի հունիսի 15-ին Կոստանդնուպոլսի Բայազետ հրապարակում կախաղանից անմիջապես առաջ։ Ինչու կախաղան բարձրացվեցին հնչակյան գործիչները, ինչով կարող էին նպաստել և իրատեսական էին արդյոք նրանց ծրագրերը հայկական հարցի լուծման համար, ընդհանրապես սոցիալիստական գաղափարախոսությունը որքանով էր նպաստավոր արևմտահայության խնդրի լուծման հարցում։ Այս հարցերի մասին թեմայի տաղավարում զրուցելու ենք պատմական գիտությունների թեկնածու Գեղամ Հովանեսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հովանեսյան։ Բարև ձեզ։ Ո՞վ էր Փարամազը, ինչ գործունեություն էր ծավալում մինչ առաջին աշխարհամարտը։ Փարամազը կամ Մաթևոս Սարգսյանը ծնունդով մեղրեցի, իր երիտասարդության տարիներից սկսած նվիրվել է ազգային ազատագրական պայքարին և անդամագրվել է հնչակյան կուսակցությանը։ Փարամազի գործունեության նախնական շրջանը մինչև նշված իրադարձությունները, ավելի շատ այդ գործունեության աշխարհագրությունը բավական լայն է, Օսմանյան կայսրության տարբեր վայրեր, Կոստանդնուպոլիս, Վան, 20-րդ դարի սկզբին հայ թաթարական կամ ադրբեջանական, այսպես ասենք, ուրեմն ընդհարումների ժամանակ մենք տեսնում ենք Փարամազին հնչակյան կամավորական ջոկատով Զանգեզուրում տեղի հայության պաշտպանության գործում, այնուհետև Բուլղարիա, Եգիպտոս։ Նա ակտիվ էր իր էությամբ, ակտիվ քաղաքական գործիչ էր, նվիրված իր գաղափարներին, հնչակյան գաղափարներին, մինչև 1908 թվական, այսինքն մինչև Օսմանյան, մինչև երիտասարդական հեղաշրջումը, բնականաբար կուսակցության գործունեությունը և իր գործունեությունը ծավալվում էր անլեգալ կերպով, իսկ դրանից հետո արդեն անցան լեգալ գործունեության։ Փարամազը այն գործիչներից էր, որ գիտակցում էր հայ ժողովրդի ազգային ազատագրական պայքարի հաջողության գրավականը, չի կարող խարսխվել միայն սեփական ուժերի վրա։ Նա հասկանում էր, որ պետք է համագործակցության եզրեր գտնել նաև կայսրության մյուս պատակ ժողովուրդների հետ, ոչ թե առաջադեմ թուրքերի, նաև առաջադեմ թուրքերի, քրդերի, ասորիների, եւ այդ ուղությամբ նա Վանում մասնավորապես տեղի հնչակյանների հետ բավական քայլեր կատարել են այդ համագործակցության եզրերը գտնելուղությամբ, սակայն հաջողության չեն հասել բազմաթիվ պատճառներով, օբյեկտիվ, սուբյեկտիվ պատճառներով։ Կարող ենք նաև փաստել, որ այդպիսի գործունեություն ծավալել է նաև մյուս կուսակցությունները, մասնավորապես դաշնակցությունը, համագործակցության ուղղությամբ մյուս ժողովուրդների հետ, բայց արդյունքը դարձյալ մեծ չի եղել։ Ընդհանրապես, եթե Փարամազի գործունեությունը դիտարկենք հնչակյան կուսակցության գաղափարախոսության համատեքստում, որքանով էր այս գաղափարախոսությունը իր սոցիալիստական ուղղվածությամբ նպաստավոր հայկական խնդրի լուծման համար։ Գիտեք, այդ հարցին պատասխանելու համար մենք մի փոքր պատմական հետադարձ հայաց պիտի կատարենք, որտեղ միանգամից պատասխանել, այդպես ասենք, կարծես թե կոնտեքստից կտրված կլինի։ Հնչակյան կուսակցությունը, որը ձևավորվեց 1887 թվականին, հայ իրականության մեջ առաջին սոցիալիստական կուսակցությունն էր։ Կուսակցության հիմնադիրները, ղեկավարները, դրանք ռուսահայ կամ արևելահայ, ինչպես երբեմն ասում են նաև, ուսանողներ էին, որոնք սովորում էին Փարիզի, Ժնևի, Բերլինի համալսարաններում, կոնկրետ խոսքը վերաբերում է տվյալ դեպքում Ավետիս Նազարբեկյանի կամ Նազարբեկի, Մարո Վարդանյանի, որ հետագայում գրեց Նազարբեկյան ազգանուն ամուսնանալով Ավետիս Նազարբեկյանի հետ, Ռուբեն Խանազատի, նույնպես արևելահայ Երևանցի, Գափել Կաֆյանի և մյուսների անվան հետ, որոնք սովորելով, ուսանելով Պետերբուրգի և Եվրոպական երկրների համալսարաններում, իրենք ազդվեցին, կրեցին այդ ժամանակվա տիրող գաղափարախոսություններից մեկի սոցիալիզմի ազդեցությունը, բայց ոչ միայն սոցիալիզմի։ Հայտնի է, որ 19-րդ դարի վերջում Եվրոպայում սկսել էր ուժեղանալ սոցիալ-դեմոկրատական գաղափարախոսությունը, մարքսիզմը արդեն ծավալվել էր, Ռուսաստանում նարոդնիկական շարժումներ ուժեղացել։ Եվ այս հնչակյանները, երիտասարդ առաջին սերունդը համենայն դեպս կարծես թե մեծ ազդեցության տակ էր հենց նարոդնիկական։ Իհարկե, իհարկե, նրանք և շփումներ կային նրանց հետ երևի։ Ահա, նրանք շփումների մեջ էին նարոդնիկը, ուրեմն Լավրովի հետ, մարքսիստ Պլեխանովի հետ, որը հիմնել էր 85 թվականին 1885 թվականի աշխատանքի ազատագրության ընկերությունը,
Լենինի հետ էին շփումների մեջ, Մարտովի հետ, գերմանական սոցիալ-դեմոկրատների, ավստրիական, ուրեմն, հոլանդական, ֆրանսիական, լայն շփումների մեջ էին նրանք։ Եվ նրանք փորձում էին իրենց ծրագիրը, որ 1887-88 թվականին հրատարակվեց արդեն, ծրագիրը ինքը դուալիստական ծրագիր էր, այսինքն կուսակցության ստեղծման հիմնական նպատակ, ինչպես եւ մյուս մեր ազգային կուսակցությունների, ասենք արմենականների, որ 85 թվականին է ստեղծվել Վանում, եւ մի քիչ ավելի ուշ դաշնակցության նպատակ, առաջնահերթ նպատակը դա հայ ժողովրդի ազատագրությունն էր Օսմանյան տիրապետությունից, արևմտայության ազատագրությունն էր։ Եվ եթե նրանք որոշակի հույսեր կապում էին ռուս-թուրքական պատերազմից հետո Բեռլինի կոնգրեսի հետ, որտեղ միջազգային դիվանագիտության հարց դարձավ, ուրեմն հայկական հարցը դարձավ, հա, բարձրացավ միջազգային դիվանագիտության սեղանին դրվեց, ապա այդ հույսերը, այդպես ասենք, ի դերև եղան ընդամենը մի քանի տարի հետո, երբ որ Օսմանյան կառավարությունը ձգձգում էր եվրոպական պետությունները զիջումներ կորզելով պաշտպանեցին, աջակցեցին նրան, եւ մեր քաղաքական ուժերի համար ակնհայտ դարձավ, որ հայկական հարցը չի լուծվի այն տարբերակով, ինչպես որ ինքը, այսպես ասենք, դրվել էր դիվանագիտության սեղանին, այսինքն Օսմանյան կառավարությունը երբեք չի իրագործի բարենորոգումներ, որովհետև այդ բարենորոգումների մեջ նա տեսնում է իր կայսրության կործանման վտանգ, այդպես ասենք, մասնատվան, ապակենտրոնացման վտանգ։ Բացի դրանից, դրա, այդպես ասենք, ամենակարկառուն գաղափարախոսը Մկրտիչ Խրիմյանն էր, որը կոնգրեսից վերադարձավ զեռունեն, գիտենք պատվիրակությունը, հայկական պատվիրակությունը արդեն, եւ այո, Երկաթե Շերեփի գաղափարի քարոզը, ուրեմն, բարձրացրեց Փարվեք Երկաթե Շերեփին, այսինքն հայ ժողովրդի ազատագրությունը պետք է ձեռք բերվի սեփական ուժերով, զենքի միջոցով։ Ահա հենց դրա վրա նաև մեծ մասն դրա վրա խարսված էր ազգային կուսակցությունների հանդես գալը։ Իսկ Հչակյանի դեպքում ես ասացի, ծրագիրը մի կողմից որպես մոտակա պլան կամ ծրագիր մինիմում նախատեսվում էր Արևմտյան Հայաստանի ազատագրությունը Օսմանյան տիրապետությունից, իսկ հետո նաև նրանք դնում էին ռուսահայերի եւ պարսկահայերի ազատագրությունը եւ միացյալ ընդհանուր Հայաստանի հայկական պետության վերականգնման կարգը։ Նաև սոցիալիզմի կառուցումը։ Երկրորդ, այո, երկրորդ ասպեկտը այն էր, որ իրենց հեռավոր ծրագրում կամ ծրագիր մաքսիմումում նրանք, ուրեմն, նշել էին, ամրագրել էին սոցիալիզմի կառուցումը, այսինքն ազատված Հայաստանում առի դարձավ, չէ՞։ Սոցիալիզմի կառուցում, այո։ Հետագա իրադարձությունները ցույց տվեցին, որ այդ երկությունը իր մեջ նաև վտանգ էր պարունակում կուսակցության միասնականության պահպանման տեսանկյունից, եւ դա դրսեւորվեց 1896 թվականի Լոնդոնի, ուրեմն, համագումարում։ Ավակվեցին եւ պետք է քննարկեին մի շարք հարցեր, այդ թվում նաեւ սոցիալիզմի գաղափարախոսության հարցը, որը գլխավորապես չէին ընդունում արևմտահայ հնչակյանները։ Ինչու չէին ընդունում? Նրանց պատճառաբանությունը բավական ծանրակշիռ է, ասեմ ձեզ։ Նրանք ընդհանրապես դեմ չէին սոցիալիզմի գաղափարախոսությանը որպես ազատ, արդար հասարակության ստեղծման գաղափարախոսություն, բայց նրանք վկայակոչում էին այն իրականությունը, որում իրենք ապրում են, այսինքն թուրքական իրականությունը, որտեղ պրոլետարներ չկան։ Հա, որտեղ չկան պրոլետարներ, չկա ձևովված բանվոր դասակարգ։ Օսմանյան տիրապետողները իրենք նույնիսկ հետագայում էլ մենք տեսնում ենք երիտթուրքերը իրենք եւս որ բավական լուսավորյալ, այդպես ասենք, եվրոպական համալսարաններ ավարտած, գոնե այդ առումով լուսավորյալ նկատի ունեն, իրենք նույնպես եւ լավ չէին հասկանում եւ չէին ընդունում սոցիալիզմի գաղափարախոսություն, եւ ասում են, որ մեր ժողովրդի համար, նկատյուն առաջ էր թուրք ժողովրդին, դա խորտ գաղափարախոսություն է։ Այդ ամենի չի հասկանում են նաեւ արևմտահայ Հիչակյաններ, եւ այդ հողի վրա տեղ ունեցավ պարակտում։ Իհարկե այնտեղ կային նաև կուսակցության ղեկավարների հետ կապված հարցեր, մասնավորապես Ավետիս Նազարբեկի կուսակցության մեջ այդպես միահեծան դիրքի հետ կապված, ուրեմն, խնդիրներ, բայց սոցիալիզմը առաջնային տեղում էր, եւ կուսակցությունը պարակտվեց, անջատվողները Միհրան Տամացյան, Արփիար Արփիարյան, Անտոն Ռշտունի, Զեյթունի Հերոս Աղասին, Թուր Սարգսյանը, նրանք էին, այդպես ասենք, գլխավորները, եւ նրանք ստեղծեցին նոր կուսակցություն, որը 1898 թվականի Ալեքսանդրիայի համագումարում ընդունեց վերակազմյալ Հնչակյան անունը։ Դրա սկզբին մեծ իրադարձություններ տեղ ունեցան, նաև Թուրքիայում փոխվեց շատ բան, կուսակցության ծրագիրը, Փարամազի գործնեության ծրագիրը ինչպես փոխվեց, հատկապես երիտթուրքերի իշխանության գալու հետ կապված։ Սկսած 1890 թվականից հայտնի են նրանց գործնեության կարևորագույն դրվագները, ասենք 1890 թվականի Գումգափուի հայտնի ցույցը, 95 թվականի, ուրեմն, Բաբալիի ցույցը, որի նպատակը
բայց մայիսյան բարենորոգումները, որ ընդունվել էին Սասունի ուրեմն դեպքերից հետո 94 թվականի կյանքի կոչելներ։ Հետո մենք տեսնում ենք Խնչակյաններին, ուրեմն հատկապես Փոքր Հայքում, Արևմտյան Հայաստանի մյուս վայրերում 1894-96 թվականներին հայ ժողովրդի ինքնապաշտպանության դիրքերում կանգնած։ 1908 թվականի հուլիսին տեղի ունեցավ երիտթուրքական հեղաշրջումը, ֆրանսիական հեղափոխությունից վերցված ազատության, եղբայրության, արդարության կարգախոսներով իշխանության եկած երիտթուրքերի կազմակերպությունը, քաղաքական կազմակերպությունը, մինչև նույնիսկ 1908 թվականը նրանք համագործակցության մի շարք կոչեր են արել Հնչակյաններին։ Այդպիսի այդպես ասենք հանդիպման տարեթվեր են եղել 1895 թիվը, 1902 թիվը, 1906 թվականը, երբ երիտթուրքերը փորձել են Փարիզում եւ մյուս վայրերում Հնչակյաններին, այսինքն որպես ընդդիմադիր ու սուլթանական վարչակարգին միավորել եւ համատեղ հանդես գալ։ Հիմա Հնչակյանները որպես պայման համագործակցություն, այդպես ասենք, իհարկե եղել է սուլթանական վարչակարգի տապալման հարցում, բայց թե ինչ խնդիրներ հետո պիտի լուծվեին, այստեղ արդեն տեսնում եք, որ կանգնում է Խոչընդոտի առաջ, այսինքն պայմաններին Հնչակյանները առաջադրում։ Այո, ինչ վերաբերում է սուլթանական վարչակարգի տապալման եւ դեմոկրատական հանրապետության հաստատման, այստեղ կարծիքները չեն տարբերվում նույնն են, որտեղ դրանք էլ էին պայքարում Հնչակյանները, մենք գիտենք գլխավոր նպատակը մինչև ուրեմն սուլթանական վարչակարգի տապալումներ կամ արդյունաբերական կարգի հաստատումը, արդյունաբերական կարգի հաստատումը, սակայն նրանք Հնչակյանները առաջ էին քաշում ոչ այն սահմանադրությունը, որ երիտթուրքերն, այսինքն աղճատված սահմանադրությունը, այսպես կոչված միթհատյան սահմանադրությունը, որ 1876 թվականից ձևականորեն հրճակվեց, բայց հետո այն կյանքի չկոչվեց, առաջին սահմանադրությունը, միթհատ փաշայի հրճակը, այո, միթհատյան սահմանադրությունը, երիտթուրքերը կանգնած էին դրա վրա, Հնչակյանները գտնում էին, որ այդ սահմանադրությունը չի կարող լիարժեք իրավունքներ ապահովել Օսմանյան կայսրության հպատակ ժողովրդերի, այն աղճատված սահմանադրությունը, եւ չի էլ կարող այդպես ասենք լիարժեք սահմանափակել սուլթանի իրավունքները, նրանք առաջ էին քաշում նոր դեմոկրատական հիմքերով սահմանադրություն, որտեղ ուրեմն ազատություններ եւ մարդու իրավունքի հավասարություն կստանան ոչ միայն թուրք տարը, այլեւ նաեւ ոչ թուրք հպատակները։ Մյուս խնդիրը դա բարենորոգումների խնդիրն էր եւ ինքնավար Հայաստանի խնդիրը։ Ուրեմն Հնչակյանների մի մասը, մի զգալի մասը վաղուց ի վեր միշտ էլ այդպես ասենք դավանել են կամ փարված են եղել ինքնավար Հայաստանի գաղափարին։ Բայց նրանք մասնավորապես 6 թվականի հանդիպման ժամանակ Բեհայեդին Շաքիրի, Նազեմի եւ մյուսների հետ, Սապահ Գյուլյանը ռազմական հետագա կազմակերպիչների, այո, հետագա կազմակերպիչների, իրենք միշտ էլ պնդել են, որ իրենք չեն ձգտում անջատվել Օսմանյան կայսրությունից, այսինքն իրենց անջատողականությունը պայմանավորված է եղել թուրքական կառավարության քաղաքականությամբ, բարենորոգումների կեսագործում էին պահանջում, արդար պահանջեր, որ ընդունել էր թուրքական պետությունը, դեռևս 1878 թվին, հետո 95 թվին մայիսյան բարենորոգումների ծրագրով, բայց ժամանակը ցույց էր տալիս, որ այդ ոչ միայն բարենորոգումների չէին իրականում, այլև հայտարն էր Փոշյանու ոչնչանում, նրա տնտեսական, քաղաքական, ազգային իրավունքները ոչ միայն սահմանափակվում էին, այլ հասել էր ողբերգական աստիճանի, եւ երիտթուրքական սահմանադրությունը, սահմանադրության հրճակումը, պես ասենք, հա մի պահ իհարկե բոլոր քաղաքական ուժերի մոտ ոչ թուրք, պես ոգևորության աղբյուր առաջացրեց, վերադարձան վտարանդիությունից, եւ արդեն տեսնում ենք, որ օգոստոսին 8 թվականի երիտթուրքական կուսակցության կենտրոնը տեղին են գնում Վարազդատը, Սապահ Գյուլյանը, Մուրատը, հայտնի Համբարձում Պոյաճյանը, եւ ողջունում են նրանց ցամադրության վերահաստատման կապակցությամբ, հույս են հայտնում, որ նոր իշխանությունները հավատարիմ կմնան սահմանադրության սկզբունքներին։ Հնչակյանները գտնում են, որ արևմտահայ նահանգներում, արևմտյան Հայաստանում անհապաղ պետք է կառավարությունը իրագործի բարենորոգումներ, իսկ երիտթուրքերը կրկնելով ինչ որտեղ նաև նախորդ իշխանությունների սուլթանական կառավարության միտքը, նրանք ասում են, որ բարենորոգումները պետք են ամբողջ կայսրության համար, ինչու է դուք առանձնացնում։ Դա մեկ, երկրորդը, ինքնավար Հայաստանի գաղափարն են առաջ քաշել Հնչակյանները։ Հիմա ինքնավար Հայաստանի հարցում նույնպես տարակարծություններ եղան, որտեղ երբ նրանց հարցեցին, թե դուք ինչ սահմաններում եք պատկերացնում ինքնավար Հայաստանը, քարտեզ մեզ ներկայացրեք, որ մենք իմանանք մեր հետագանելիքները, ներկայացվեց այդ քարտեզը, որի մեջ ընդգրկված էր ողջ պատմական Հայաստան, այսինքն Մեծ Հայք, Փոքր Հայքը եւ Կիլիկիան։ Այդ արքիրը, որ եթե երիտթուրքի առաջնորդները պատմական Հայաստանի հարցում ինքնավարության որոշ վերապահումներ անում էին, այսինքն համենայն դեպս նախնական ինչ-որ համաձայնություն տվեցին, թե իրենք կմտածեն
մեծ հայքում, փոքր հայքում, բայց Կիլիկիայի հարցում ոչ, առարկում են Կիլիկիան միացնել այդ ինքնավար Հայաստանի տարածքի մեջ, դա պայմանելով նրանով, որ Կիլիկիայի միացումը եւ ելք դեպի միջերկրական ծով Օսմանյան կայսրությունը բաժանում է երկու մասի, երկաթում է, որտեղ Սիրիան միջագետքը ուղիղ կտրված են մնում, այսինքն ինքնավար Հայաստանը սեպի նման խրված է լինում, այդպես ասենք, բանի մեջ կայսրությունը երկաթում է։ Այս հարցում իհարկե համաձայնություն չեղավ, համաձայնություն չեղավ նաեւ Օսմանյան քաղաքացիության հարցում։ Սա շատ կարևոր հարց էր, որ երի թուրքերը առաջ էին քաշել։ Ըստ էության սրա հիմքում ընկած է պանոսմանիզմի գաղափարը, այսինքն ինչ էին ուզում։ Մենք ստեղծում ենք Օսմանյան, ուրեմն քաղաքացի, այսպես ասենք, առաջ ենք մղում հասկացությունը, Օսմանյան ազգ են ձգտում ստեղծել, որի մեջ, եթե կրոնի հարցում նրանք թույլատրել էին համարում գոյությունը ոչ թուրք ժողովուրդների, ապա լեզվի եւ մյուս հարցերը ոչ, այսինքն պիտի ձևավորվի Օսմանցի ազգ, որի մեջ պետք է զուլվեն հայերը, հույները, մակեդոնացիները, ասորիները, քրդերը, բոլորը։ Բնականաբար հնչակյալները չէին կարող այս գաղափարը ընդունել, որովհետև դա ուղղակի հակասության մեջ էր մտնում, եւ իրենց գաղափարախոսյան հետ ընդ որում ասենք նաեւ հեսնու երիտթուրքերի ասացի հետ հակասության մեջ մտնում, որովհետև ինչպես կարող են իրենք ընդունել գոնե խոսքով բարենորոգումների իրականացումը կամ ասենք ինքնավար Հայաստանի գաղափարին հավանություն տալ, բայց մյուս կողմից նույն երիտթուրքերը պաշտպանեն նաև Օսմանցի ազգի ստեղծումը, մեկը մյուսին հակասում է, այսինքն ակնհայտ էր, որ այդ բանակցությունները, այդ խորհրդակցությունները փակուղի էին մտնելու, եւ այդպես էլ եղավ։ Եվ երբ եղավ վերջնական հիասթափությունը, արդեն երբ որ վերջնական հնչակյանները արդեն այլ գործնություն որթե գրեցին, վերջնական հիասթափությունը կարելի ասել վերջնակետը դրվեց 1909 թվականի ապրիլին սկզբին Կիլիկիայի հայության կոտորածներով։ Պատկերացնում եք, ընդհանրապես մի քանի ամիս առաջ իր թուրքական սահմանադրության հրճակումն էր, հայ-թուրք ժողովրդների եղբայրության ցույցեր, այդպիսի բաներ եղել են, ողջագուրվել, վերջապես ազատվեցինք բռնապետից, սուլթանից, հիմա մենք պետք է ապրենք արդար հասարակության մեջ, հավասար հասարակության մեջ, որտեղ անդամները բոլոր իրավ հավասար են։ Բայց Կիլիկիայի հայության կոտորածները, որի զոհ գնաց շուրջ 30,000 հայ, բնականաբար միանգամից հնչակյան կուսակցության համեմատ դեպս մեծագույն մասին, եթե չասենք ամբողջ ղեկավար կազմի, գոնե հսկայական մեծամասնությունը թեքվեց միանգամից, ուրեմն փոխեց մտայնությունը երիտթուրքերի հետ քաղաքականության հարցում, բայց ես չէի ցանկանա պայմանավորել դա միայն Կիլիկիայի հայության կոտորածներով, որովհետև ընթացքը այդ 8 թվից հետո 8-9-10, ու նաև դրանից հետո իհարկե, դա որտեղ ջրբաժան կարող ենք ինչ-որտեղ համարել, ցույց են տալիս, որ նոր իշխանության քաղաքականությունը երիտթուրքերի, հողային քաղաքականություն, ազգային քաղաքականությունը, շեշտում եմ, հողային, ազգային քաղաքականությունը գրեթե ոչինչով չտարբերվեց սուլթանական քաղաքականությունից։ Երիտթուրքերը վտանգ տեսնում էին հնչակյաններից, մեծ էր նրանց ուժը, ընդգրկումը գործնեության շրջանակը։ Ասեմ, բավական մեծ էր հնչակյան կուսակցությունը, 60-ից ավելի տեղական կազմակերպական կառույցներ էր միայն Թուրքիայում, Միացյալ Նահանգներում, Բուլղարիայում, Եգիպտոսում, ուրեմն Ֆրանսիայում, Հունաստանում, Ռումինիայում, ել չեմ ասում Կովկասում բավական հզոր, Ռուսաստանի հարավային քաղաքներում, Սևծովյան շրջանի, Փոթի, Սևաստոպոլ, Սիմֆերոպոլ, դա թողնենք մի կողմ, կոնկրետ Օսմանյան կայսրությունում, այո, կային ազդեցիկ գործիչներ, Օսմանյան խորհրդարանի падգամով, ինչպես ասենք Մուրատը, Ամբարսուն Պոյաճյանը, ունեին բավական հզոր, ուրեմն մամուլ հրապարակախոսական կարողություն, որսում լույսեր տեսնում Կոհակ թերթ 1909 թվականին Արամյանցի խմբագրությամբ, որը, եթե թերթում ենք այդ պարբերական էջերը, մենք տեսնում ենք, որ այնտեղ բավական ուժեղ քննադատություն կա Իթիհատի հասցեին, կառավարող կուսակցության հասցեին, եւ գիտեք ոնց, խոսքը հարցը միայն քննադատությունը չէ, իրենք առաջարկում են նաև կոնստրուկտիվ առաջարկներ էին անում, կառուցողական առաջարկներ էին անում, ցույց էին տալիս, մատնանշում էին այն ուղենիշները, եւ հետո ժամանակը ցույց տվեց, որ այդ ամենի չէ, այդպես ասենք, այդ վտանգավոր կանխատեսումներ իրականացան, ցույց էին տալի, որ Օսմանյան կայսրությունը կփլուզվի, եթե շարունակի այդ ճանապարհը, նա կմասնատվի նույն եվրոպական պետությունների կողմից, իհարկե դա կառուցողական քննադատություն էր, նկատելի է, որ նրանք, այսինքն այդ հայ ժողովրդի անջատողականության ձգտում այնտեղ չէր այդպես դրսևորվում,
Ընդհանրապես խոսվում էր սահմանադրության դրույթների հաստատման, նրանց պահպանման։ Ցեղասպանության կանխատեսում ունեին հնչակյան գործիչները։ Արևելահայ հնչակյանները Սապահ Գյուլյանը, Փարամազը, Բագրատ Սյունիքը գտնում էին, որ պետք է դարձյալ անցնել անլեգալ գործունեության։ ԻԹԱՏ-ը չարդարացրեց իրենց կանխատեսումները, իրենց հույսերը, և պետք է անցնենք անլեգալ գործունեության, վերականգնենք մեր մարտական կառույցները, զարգտանք կամ ամրապնդենք արևմտահայության ինքնապաշտպանական գործը։ Մյուս մասը, արևմտահայ հնչակյանները, ոչ պակաս ազդեցիկ, Մուրատը, Արամ Աչիկ-Պաշյանը, Հմայակ Արամյանցը, նրանք էլ գտնում էին, որ հասկանալով, այնպես չի, որ նրանք չէին ուտում, նրանք հասկանում էին, շատ լավ հասկանում էին, բայց նրանք մի բան էին շեշտում, գտնում էին, որ հայ ժողովուրդը գտնվում է հիմա բավական ծանր քայքայված վիճակում, և մեր ըմբոստությունը կամ, այդպես ասենք, անլեգալ գործունեության անցնելը նորից, դա կարող է խիստ վտանգավոր հետևանքներ ունենալ ոչ թե կուսակցության, հենց առաջին արևմտահայության համար։ Դրա համար նրանք գտնում են, որ պիտի շարունակեն պարլամենտական պայքարը և փորձեն համենայնդեպս մի որոշ ժամանակ միայն այդ ձևով շարունակեն պայքարը, մամուլով, հրապարակախոսությամբ, առանձին հանդիպումների ձևով։ Եվ 1913 թվականի սեպտեմբերի 7-ին Կոստանցիայում տեղի ունեցավ հնչակյան կուսակցության 7-րդ պատգամավորական ժողովը, որը բավական հետագայում, այդպես ասենք, խոսակցությունների տեղիք տվեց։ Ամբողջ հարցը նրանում է, որ ժողովի կազմակերպիչները, կուսակցության ղեկավարները, Սապահ Գյուլյանը, Վարազդատը, իրենք հաշվի չէին առել կամ չէին հարցրել, տեղյակ չէին պահել, կարող ենք այսպես ասել, Պորսի հնչակյաններին, շատ լավ իմանալով, որ նրանք դեմ են լինելու այն բարձրացված հարցերին կամ քննարկման դրված հարցերին, որոնք նախատեսում են դրել Կոստանցիայի համագումարում։ Որ հարցերը դրվեցին։ Ինքնավար Հայաստանի հարցը առաջ քաշվեց, ուրեմն, կուսակցության անլեգալ գործունեության հարցը առաջ քաշվեց երիտթուրքական պարագլուխներին ահաբեկելու հարցը։ Նկատի ունեն առաջին հերթին Էնվերին, Թալիաթին, Էնվերին, հետո նաև մյուսներին։ Հիմա այստեղ մի ողբերգական իրադարձություն կատարվեց, այդ ուրեմն Կոստանցիայի համագումարի որոշումները ջրի երես դուրս եկան մատնության միջոցով։ Բանը նրանում է, որ կուսակցության մեջ սողոսկել էր երիտթուրքական գործակալ Արշավի Սահակյանը, որը հայտնի էր որպես Արթուր Եսայան անունով էր հանդես գալիս, նա տեղյակ եղել համագումարի որոշումներ, եթե նույնիսկ չի մասնակցել, և նրան հաջողվել է այդ ուրեմն որոշումները ձեռք գցել և դրանք հանձնել թուրքական իշխանություններին։ Տակրկրական մի փաստ ևս, Արթուր Եսայանին կասկածի տակ են առել դրանից հետո նույն հնչակյանները, և նրան արգելափակել են Կահիրեում մի քանի օր, որպիսի ստանան կարգադրություն, թե հետո ինչպես վարվել նրա հետ, ըստ երևույթին ցանկանում էին իմանալ, թե նա ինչ տեղեկություններ է հաղորդել, բայց բանը դրան չհասավ։ ԻԹԱՏ-ական գործակալները նրան կարողացան ազատել և փախցնել Կոստանդնուպոլիս։ Եվ հետո մենք տեսնում ենք արդեն 1915 թվականի ապրիլ ամիսը, երբ սկսում են Պոլսի մտավորականության մասսայական ձերբակալությունները, այդ թվում նաև հնչակյանների ձերբակալությունները, ձերբակալվեցին հնչակյան կուսակցության 100-ավոր անդամներ, ինչպես և մյուս ազգային կուսակցություններից։ Ձերբակալվել էին Գագիկ Օզանյանը, Մուրատը, ուրեմն Փարամազը, դոկտոր Պեննեն կամ Պետրոս Թորոսյանը, Հմայակ Արամյանցը։ Հետագայում մենք տեսնում ենք, որ ասենք մասնավորապես Մուրատին Թալյաթի հրանգով բաց են թողնում, ուրեմն բաց են թողնում էլի մի քանի հնչակյանների, բայց հունվարին նորից ձերբակալում են նրանց, ասենք նույն Արամյանցին, Մուրատին և մյուսներին նորից ձերբակալում են։ Այսինքն նրանք իսկապես վտանգ էին զգում, թե նաև սա նրանց համար այսպես խաղաթուղթ էր նրանց ձեռքին, որ ասեն, որ հայերը հեղափոխություն են նախապատրաստում և սրանով հիմնավորեին հետագայում տեղի ունեցած։ Խաղաթղթի գործոնի մասին ես կասեմ։ Օգտագործելով Կոստանցիայի ժողովի որոշումները կուսակցության դեմ, ընդհանրապես հայ ժողովրդի դեմ օգտագործելու, ուրեմն միտումով դրտված, թուրքական իշխանությունները կազմակերպեցին հրապարակային դատավարություն, որը սկսվեց 15 թվականի ուրեմն ապրիլի 28-ին և ավարտվեց մայիսի 14-ին մեղադրական եզրակացությունով։ Այստեղ այս դատավարության մեջ ուրեմն ներկայացվում են այս մեղադրանքները, հայ ժողովուրդը և նրա քաղաքական
ուրեմն առաջամարտիկ կազմակերպություններից մեկ հնչակյանները ձերբակալված գործ ներկայացում են որպես Օսմանյան պետության դավաճաններ, իսկ թուրքական իշխանություններին հաստատ պետք էր այդպիսի մի բան, հրապարակային մի դատավարություն, որը տվյալ դեպքում հնչակյանները դարձավ, եվրոպական դեսպաներին դիվանագիտական ներկայացուցիչների ցույց տալու իբրև հայ ժողովրդի դավաճանական իբրև, այդպես ասենք, կեցվածքը Օսմանյան պետության հանդեպ, նրանց անհավատարմությունը։ Բայց այդ մեղադրանքների մեջ կար նաև, ասենք, տեսեք, ինքնավար Հայաստանի գաղափարից բացի բարենորոգումների ծրագիրը, մասնավորապես մահվան դատապարտվածների մեջ էր, ուրեմն, Պողոս Նուբարը, որը հայկական պետականության գաղափարի, այդպես ասենք, հիմքում կանգնած գործիչ էր, մեղադրանք էր դա ներկայացվել, հերակա կարգով, ուրեմն, դատապարտվեց Մահապատժի։ Մահապատժի դատապարտվածները 20 հոգի էին, ավելի ճիշտ 22 հոգի էին, որոնցից երկուսը Ստեփան Սապահ-Գյուլյան և Վարազդատը, կուսակցության ղեկավարները, արտասահմանում գտնվելու պատճառով ուղղակի, պես ասենք, զերծ մնացին, հանգամանքի բերումով չձերբակալվեցին, 5 հոգի համեմատ դեպս այդ պահին ազատվեց ներումով, ինչպես օրինակ Գրիգոր Եղիկյանը, Հմայակ Արամյանցը, եթե նույնիսկ ես վստահ եմ դրանում, չլիներ այս դատավարությունը, այսինքն չլիներ Կոստանցիայի ժողովը, չլիներ այս որոշումների, ուրեմն, ինչպես Թուրքիայում ասում, դավադրական որոշումների հրապարակելը, չէ՞ որ նրան սпасելու էր նույն ճակատագիրը, ինչպես եւ մյուս մտավորականին, այլապես ինչպես բացատրենք գիտության, մշակույթի գործիչների եղերական սպանությունը, դա ինչպես բացատրենք, եթե այս դեպքում ինչ-որ բան կար, այն դեպքում ինչպես բացատրենք։ Այդ նույն արդարացվածներից մասնարոպես մենք տեսնում ենք 16 թվականին կախաղան բարձրացվեց Գագիկ Կոզանյանը, Մուրատը, Համբարձում Պոյաճյանը, Ճանկյուլյանը, Հարություն Ճանկյուլյանը, 15 թվի ապրիլի 24-ի ձերբակալվածների, աքսորվածների և եղերական, ուրեմն, սպանվածների թվում էին։ Ինչպես բացատրենք դա, այսինքն հակասության մեջ մտնում է, նրանք ընդունենք դավադրական որոշումներ են, իրականացել կյանքի կոչել, բայց մի հսկայական մասն էլ դատարանում ցույց տվեցին, որ իրենք դեմ են եղել։ Պատկերացնում եք Խնչակյան կուսակցության մեջ այդ երկությունը արտահայտվեց նաև այդտեղ։ Կուսակցության գործիչներից շատերը դատարանում եւ իրականում միջև այդ էլ եղել էր, միջև այդ դատավարությունը եղել էր։ Նրանք բարձրաձայնեցին, որ այդ որոշումները իրենցից գաղտնի են պահվել։ Կոստանցիայի ժողովը փաստորեն չի արտահայտել մասնավորապես եւ գլխավորապես Թուրքիայի հնչակյան կազմակերպությունների մեծամասնության կարծիքը, առաջնյերթի Բորսի հնչակյանները, չէ՞ որ այդ ժողովի որոշումներին կոնկրետ դավադրություններին դեմ եղել, մասնավորապես Մուրատը։ Վերջերս Թուրքիայում լույս տեսավ Քադիր Աքնի հայ հեղափոխական փարամաս Աբդուլ Համիդից միջև Իտահատ V3-ի հայ սոցիալիստները եւ ցեղասպանությունը գիրքը։ Մեր նախնական զրույցում պարզեցինք, որ դեռևս դուք գրքին չեք հասցրել ծանոթանալ, այդուհանդերձ տեսնում ենք, որ այստեղ թուրք հեղինակը թերևս պատմաբան անդրադառնում է այս խնդրին։ Ըստ ձեզ ինչով է այսօր կարևոր Թուրքիայի համար այս խնդրի ուսումնասիրությունը, ինչու են թույլ տալիս այսպիսի հրատարակություններ, ինչու են թուրքերը ընդհանրապես հետաքրքրվում։ Դե գիտեք, հնչակյան կուսակցության պատմությունը դա բացի այդ, որ հայ ժողովրդի պատմությունն է, նրա մի հսկայական մասը գործունեության ծավալվել է նույն Թուրքիայի տարածքում։ Եվ առնչվել են, իհարկե, դա նաև Թուրքիայի պատմության մի մասն է։ Մենք չենք կարող անջատել կյանքի բերումով, պատմության բերումով հայ ժողովուրդը երկատված է եղել նրա, եւ նա մեծ մաս արևմտյան մասը գտնվել է Օսմանյան կայսրության տարածքում, եւ հետո այդ ժողովրդի քաղաքական, տնտեսական, մշակութային շահերի պաշտպանության համար ստեղծվել են, ուրեմն, քաղաքական կազմակերպություններ, դրանցից մեկը հնչակյաններ։ Այսինքն, եթե ինչ-որ մանրամասների մեջ չփորձենք խորանալ, միայն այսքանը բավական է, հատկապես 19-րդ դարի վերջի եւ 20-րդ դարի, ուրեմն, առաջի տասնամյակի այդ բախտուրը ժամանակաշրջանը, երբ որ վճռում են նույն Օսմանյան կայսրության ճակատագիրը առաջին համաշխարհային պատերազմում, նրա նախորդող շրջանում, ինչպես կարող են այդ հարցերը չբարձրացնել։ Իհարկե, հարցերի բարձրացումը ողջունելի է, ուղղակի ամբողջ հարցը նրանում է, թե ինչ ասպեկտներ են այնտեղ լուսաբանվում եւ ինչպես են դրանք լուսաբանվում, հասկանալը, ինչ միտումներ են տեսնում նրանք հնչակյան կուսակցության գործնեության մեջ, արդյոք
խարսխում են իրենց ամբողջ ուրեմն մտայնությունը այդ կուսակցության դավադրական, այդպես ասենք, անհավատարմական եւ այլ ելակետների վրա, թե տեսնում են այն կառուցողականը, որ ժամանակին եղել է, որ այդ կուսակցության գործիչները նույն կայսրության եւ նրա ուրեմն բաղկացուցիչ ժողովուրդների համերաշխության համար բազմաթիվ առաջարկներ են արել Օսմանյան հետագայում, նաեւ ուրեմն նկատի ունեք սուլթանական հետագայում, նաեւ արդեն ուրեմն երիտթուրքական կառավարողներին։ Եթե նրանք խարսխում են նաև դրանց վրա, ասենք լուսաբանում են, դա արդեն ուրիշ, ուրեմն ուրիշ հարց է։ Իսկ եթե միայն նպատակ ունեն սևացնելու համար, ցույց տալու համար այն քիչ ինչի մասին, որ քիչ առաջ ասում էի, ասիկա փորձելով արդարացնել, այսպես ասենք անուղակիորեն հայ ժողովրդի ցեղասպանությունը, շեշտը դնելով ազգային կուսակցությունների վնասակար, իբրև ասած, գործունեության վրա, դա արդեն լրիվ ուրիշ խոսակցություն է։ Հուսանք այդպես չի լինի։ Շնորհակալություն զրույցի համար։ Պատմաբան, պատմական գիտությունների տեխնացու Գեգամ Հովանեսյանի հետ խոսում էինք 100 տարի առաջ այս օրին տեղի ունեցած կարևոր իրադարձության, հնչակյան կուսակցության 20 անդամների մահապատժի մասին։ Տեսանք, որ Սաուների նախապատմությունը բնականաբար հնչական կուսակցության գործնեության հետ էր կապված, բայց միաժամանակ նաև առնչվում էր Թուրքիայի պատմության այդ շրջանի հետ եւ նաև երիտթուրքերի իրականացրած քաղաքականության հետ, եւ դարձավ ինչ որ առումով խաղաթուղթ նրանց ձեռքին, որով հետագայում մասամբ փորձում էին արդարացնել, հիմնավորել այն ինչ որ իրագործեցին հայ ժողովրդի դեմ։ Սպասություն։